ժամանակ։ Այս Տիգրան Տեր-Մարգարյանը շատ մտերիմ հարաբերություններ ուներ ՀԱԿ-ի շրջանակների հետ, ՀԱԿ կուսակցության շրջանակների հետ, ներկայացուցիչների հետ, եւ նրա վարքագիծը համենայն դեպս այն ժամանակ, երբ ես նրան ճանաչում էի, այսքան լկտիաբար ես նրան չէի տեսել, որ այսպիսի լկտի վարքագիծ կարող է դրսևորել։ Պարզվում է, մարդուն պետք է տաս իշխանություն, պաշտոն, աթոռ, որ նոր ճանաչես այդ մարդուն։ Այսինքն ցանկացած մարդ պետք է անցնի այդ ճանապարհով, նստի ինչ-որ մի պաշտոնի, աթոռի, որպեսզի դու ճանաչես նրան, իսկապես ճանաչես, էլի, այսինքն հենց տեսնում են աթոռին, այդ աթոռին նստում են, մեկ իրենք իրենց վրա զարմանում են, այդ իրենք են, թե ինչ որ մեկի վարորդն էին, այդ իրենք են, թե